Այսօր ես որոշում կայացրեցի եւ եկա ազատության հրապարակ։ Եկա միայնակ որևէ մեկի հետ չխոսելով, նախորդ որևէ մի բան չկազմակերպելով։ Եկա հրապարակ, որովհետեւ հասկանում եմ, որ մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ այլևս հապաղելու ժամանակ չունենք։ Մենք արդեն ցավոք սրտի ուշացել ենք։ Ուշացել ենք, բայց ես վստահ եմ եւ տեսնում եմ այսքան մարդ, որ հավաքվեց այս կարճ ժամանակահատվածում, ինչքան մարդիկ եկան եւ գնացին իրեն զորակցությունը եւ աջակցությունը հայտնեցին մեզ, ինչպես նաեւ տեսնելով, թե ինչ քանակությամբ ոստիկաններ էին բերվել այստեղ, որպեսզի մեր նկատմամբ խաղաղ ցույց անող քաղաքացիների նկատմամբ ուշ կիրառեն, ես հասկանում եմ, որ մենք ճիշտ ուղու վրա ենք։ Ժողովուրդ ջան, մենք չենք հանձնվելու։ Այո։ Մենք այսքանով, այ հիմա այդտեղ չգիտեմ ինչ կան մարդ կա, բայց երբ մենք գալիս ենք այդտեղ, երբ փողոցում մարդիկ ինձ տեսնում են, մնացած ընդդիմադիր գործիչներին տեսնում են, ասում են մեկ բան. Մենք ուզում ենք գործողություն, մենք ուզում ենք անժամկետ բողոքի ակցիաներ եւ այսօր այդ բողոքի ակցիաները մենք սկսել ենք։ Ես տուն չեմ գնալու։ Ով մնում է, մնում է իրար։ Ես խնդրում եմ, մեր պայքարը հասկանանք ինչի մասին է։ Մեր պայքարը հանուն մեր երկրի է։ Մեր պայքարը հանուն մեր մեծ հայրենիքի է, հանուն Արցախի է, հանուն Հայաստանի է, հանուն Արցախում ապրող այն քաղաքացու, որը ամեն օր չգիտի, որ քնում եւ արտանում է, թուրքը գալու է մտնի իր տուն, թե չէ։ Մեր պայքարը այն Սյունեցու, Քեղարքունիքի սահմանամերձ գյուղերի, մեր բոլոր քաղաքացիների համար է։ Մեր պայքարը հանուն մեր մեծ հայրենիքի է, հանուն Արցախի եւ Հայաստանի, եւ այս պայքարը միանշանակ հաջողություն է ունենալու, այլ տարբերակ չկա։ Ես խնդրում եմ, որպեսզի մենք իրար հետ հիմա ասենք այն քաղաքացուն, ով նայում է մեզ հեռուստացույցով, նայում է համակարգչով, նայում է հեռախոսով, ասենք, հարգելի քաղաքացի, սիրելի հայ մարդ, միացիր, միացում, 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 ես բոլորին հավաստիացնում եմ, ես ստեղից տուն չեմ գնալ, մենք էլ, կթողեն վրանը դնենք, կմնանք վրանում, չեն թողի վրանը դնենք, կմնանք փողոցում, այն զինվորը, որ քնում է սահմանին, բացօթյա երկրի տակ եւ պաշտպանում է մեզ, իրացից ոչ մեկից մենք լավը չենք, մենք էլ ստեղ կմնանք բացօթյա երկրի տակ ու կպայքարենք հանուն մեր մեծ հայրենիքի։ Շնորհակալություն բոլորիդ, պայքարը շարունակվում է։